Ghazdeildan Rus Metalis tanamshromlebis didi natseli gaipitsa. Karkhnis tanamshromlebi kutnil anazghaurebas itkhoven. Isini ambobenen rom sami tu akhelpasi araugiat da sazarmos khemzghonalobas kmedit inabijebis gadadgmisken mouzodeben. Im shemtkhovash tu mati motkhonebi ar dakmaqopildeba aktsiis monatsleabi karkhanashi tsarmobis gatcherebasats ar gamoritskhoven. Kapitsulebis motkhonebi da karkhnis khemzghonalobis pasukhi nakhet Kristina Aslamazashvili siuzhetshi. Կապիցուլի թանամշրոմլեպի դղեստելիտան կարխնից խեմծղանալովիսկան սախալպասո դավալիանը բիս դապարուաս իտխովդ են։ Հուս մետալից կապիցուլի թանամշրոմլեպիս տկմիտուկ է սամիտույա մատ կութնելի անազղավորեպա Սոնդ գովորովորչի է խալքիմ, շիերիմ տեմա, ոջախեմ իմ խովջանդա, ծերկի դեմ սպահորագասեմի գվակ, բանքի սուալեմի գվակ, բեմրի ձանիանդա, ամիտոմ… Սաշալու անազղավոր է բարամդենի, առամ գույտխրատա իրասինարի է ումաղլեսի է համագույնդա, ոջախշի մի ուղաց շուկի գամորդուլի է, գազի գամորդուլի է, ծկալի գամորդուլի է, անրասկե ուղնեբի են, գադագիղթի թոգ բերը։ Ուղնեբ, ավի մերամես, առավինապես արգը ուղնեբ։ Դու Ար գադայի խատես, ես պուլևի տաչերդեղա կարխանալ։ Ամդրոյստույս համդ գոմարեով ամ մուշավոս, դու գաչերդեղա։ Ամդրոյստույս ուկ է ջերջերովիտի մուշավոս, բագրամ ուկ է գաչերդեղա։ Կապիցուլեպիսկ իդևերթի մոտ խոնա շրոմիթի պիրոբեպիս կաոմջոբես է բա, ակցիս մոնածիլեպիս ածարմոշի ուսապտխոյպիս նորմեպիս առարսեպոբազ է սաոբրոբեն դա ամբոբենրոմ ամը միզեզիտ մատ սածարմո տրամբեպի խշիրատ մի ուղիատ։ Չոբուլեպա կոնդա ուզդավոտք սամուշավոտղ շոբուլեպա մայինց դաս գույզավենով, այս է գամովիտը պասուխի, ռոմել… Հեն առագ իտխես այրոտով… Հաս գույզավենով, վերապեսաց ու էր գույզավենով, կավ ուգմոտուտ է գավ ուգմես ատղիանի սամուշավոտ գէ։ Սամուշավո Արարի, առապերզի առարի դացուլ ուսապտխոյում, որով չույն թիտոն պտխիլով, չույն թով վիսատ ուսապտխոյումաց, հատակոր ծաչիրում է, բոլո դոնիմ դերա։ Միտխով չեմ կոտունի սամիտույս խելպաս, դամծուարի կացիվար, այ Որի սամիտգիս ուկան դավիցույ։ Չար ավքրան գորիտան։ Միջարով մուշավոտ ինձ պրոդուկցիա Հսկապիցուլի թանամշոմլեպիս ակցիազը Ռուս Մետալիս ծարմոյպիս դիրեկտորի բիզինա Մինդելից մի վիդա։ Մինդելի անազղավորեպիս դագույանեպիս ընդավար միզեզատ։ Սոպլիո բազարձ է կրիզիս սասախելեպս տա ամբոպսրոմ։ Հմծղանելովա Արիս կրիզիսուլի սիտուածիամ սոպլիո բազարձը տանխեպս ագույանեբենով չույանց էր գույրից խավին դա այս արիս սիսարակույա մոմենտի ախլովեմի տայի ամքիրաշի ունդա գավուստորոն, ռոգործ մեմ միտխրեզն է, ռոգործ այ Հուս մետալիս ծարմոյպիս ձիրիթատ խաս պերոշ են ադնոպտա ծարմոյպա ծարմոյատգենց, կարխանաշի ծարմոյպ ուլի պրոդուկցիս ասի պրոցենտի էքսպորձ է գադիս, թումցե իմ շեմ տխովաշի տուսա ծարմոս թանամշոմլեպիս մտխո